Սիրելի հետևորդներ, ուշ երեկո է։ Ես ու Աշոտը որոշեցինք կոֆե խմել։ Աշոտն է պատրաստում կոֆեն։ Լավ, դե սուտ բաներ մի խոսա։ Այս ժամին կոֆե որոշեցինք խմել, չէ՞։ Օй, ժամին ինչ հա, 11-ը չկա, այս ժամին, այս ժամին, օրոց։ Ճիշտ են էլի ասում, 50-ից հետո սա 10-ին դառնում է ժամը գիշերվա 2-ը։ Այ, մամա։ Ինձ վերջ գցիր ես քո ջրերը։ Ինչի վատ ջուր է, Աշոտ Հանգիստ ջան։ ապրում է, հա, մի քիչ աղի է։ Թթվի ջուրը։ Այսօր կարող է մեր այս վլոգը հումորային լինի։ Էսի վլոգ չի, էսի չար կատակ է։ Էսի զաստավիտով բերել ա նստեցրել ա կամերայի դեմը։ Էս ա կոֆեի սեղանը։ Կլի ես նստեմ մտե։ Չէ, Լավ, ես նստեմ մտե, գոնե դեմքս չերևա։ չէ։ Որի մոտեցս, քե։ Բարև, իմ սիրելի հետևորդներ, հա։ Այս ժամին կոֆե ենք խմում, բայց դե ոչինչ։ Մամա, դու էլ Ինչի։ մենակ տա, չեմ, քանի տարեկան էր։ 46։ Պարավես, բա ինչ ես։ Աշկատ էր, չէ։ Կոֆեի սեղանն է։ Ոնց ես անում։ Սենց հա։ Բարև ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ, հա։ Այո։ Հա, վաղ առավոտյան որոշեցի կոֆե պատրաստեմ, որպեսզի էդ համ գնամ աշխատանքի։ Բարի լույս, իմ շատ սիրելի հետևորդներ։ Ինչպե՞ս եք, ալ տրամադրություն։ Գիտեմ, որ բոլորդ էլ լավ եք։ Ես հոգնել եմ էս անուշ քնիցս հելնելուց, էս աշխատանքը, ճանապարհը։ Ինչ էլ լավ ձևերը սովորել ես, հա։ Բա ամեն առավոտ դրանից եմ հելնում։ Չեմ հելնում, լսում եմ, ոնց որ հելնում եմ, ջոկ եմ էֆիր անում, ինքն իրեն խոսում է։ Ինքն իրեն մենակով չեմ խոսում։ Դե ես գիտեի ինքն իրեն խոսում ես, պարապում ես, ու ասա էֆիր ես անում։ Պարապելը ո՞րն է։ Ես 1000 գործ ունեմ անելու։ Աշխատանքից պետքա գամ, տան գործեր, հոգսեր, հյուրեր ունեմ, պետքա գնամ մասուրի։ Հա։ Вообще, իշի տանջանք ա, իշի տանջանք։ Բա։ Հա, տարածեք իմ վիդեոն։ Դեմի վաղտ ես, դեմի վաղն ես ասում դա։ Մեկը ջոկեմ բալկոնից կոֆեով։ Բարի լույս իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Ինչպե՞ս եք։ Այո։ Քեֆ, հալ, տրամադրություն։ Այսօր պատրաստել եմ։ Ինչ։ Ջրերս տենաս ինչ վիճակում ա։ Ես իմ երեխաներին չեմ թողում խանութից ոչ մի քիմիա բան առնեն։ Տունը լիքը, լիքը զանազան կամպոտներով, ընդ թարխուններով, չգիտեմ, ցիտրոնով, բայց իմ երեխաները նախընտրում են այդ խանութի քիմիաները գազիրովներ։ Ես սարքում եմ, ես խմում եմ։ Ես էլ չես զեշություն անում, Նազո ջան։ Հա։ Այդ կողից լսում ես, թե վլոգներն ես նայում։ Չէ, լսում եմ։ Հետո, ահա, էլի սոկը առավ բերեց, գազիրովնի։ Հենա տունը լիքը կա էլ սառնարան, ինչ եք առնում խմում։ Մասուրի սոկը տունը դրած, խեք գնում այդ քիմիաները։ Հա։ Ձեր մերը մեղք չի։ Ճիշտ է։ Հետո էլ ինչ եմ ասում։ Էլ ինչ ես ասում։ Ինչ ես ասում, Կայնե, ասա։ Դե կա։ Դա ինչ է։ Աշոտ, էլ գնանք հողամաս։ Չէ։ Հա, էդի։ Էդի չես ասում կամերայով։ Ինչ ես ասում, ինչ։ Այսօր Եղեգնաձորի բանջարեղան, Թու! Բանջարեղենի։ Այսօր Եղեգնաձորի բանջարեղենի խանութից շատ օրգանիկ ծաղկակաղամբ եմ առել կաբաչիկ, ասեմ որ Լիլիթը շատ ա սիրում, ով տապակում եմ ուտում ա։ Համեմատած վայքի գների հարմար շատ էժան գներ ա։ Շատ, շատ որակով են, ինձ ճանաչում են։ Միշտ ընդեից եմ անում առևտուր։ Ասել եմ որ խաղող ստանամ չամիչի համար։ Է, Նազո ջան, էս քո խես անում ասա։ Որ չեն ուտում, չեն ուտում։ Ճիշտ էլ կրկնօրինակում ես ինձ։ Հա, բա, սովորեցել։ Ահա, ձուկը սարքիկ, թափիկ։ Հա? Կատուները կերան։ Հա, կատուները կերան։ Վայ, Աշոտ։ Հետո Արի գնանք ինձ սիստեմա միացրա։ Եա։ Հետո Աշոտ։ Ինչ։ Ահա։ Էլ ինչ ես լսել։ Հա։ Ես այստեղից ձայներ եմ լսում։ Ինչ-որ մեկը կա։ Շուն ա, իմ սիրելի հետևորդը, շուն։ Գայլ։ Ու եւ առած։ Ամալիա։ Հա։ Մի քորի։ Ամալիա, գայլերը մեզ կերան։ Էդ էլ քո կատակները։ Բան չեմ Էդպես հիշում։ մի դիր բերնի։ Բան չեմ հիշում, ինչ ասեմ։ Հին աշխարհը չեմ տեսել, ոչ մի բան չեմ հիշում, ու չեմ նրան երազել, իմ հուշերի մշուշում։ Չէ, ես մի հատ ուրիշ բան եմ։ Unboxing։ Թեմու։ Այս շորս առել եմ 1500 դրամով։ Ասեմ, որ որակը շատ գերազանց է։ Չսպասվածից աննախատեսելի լավ որակ ունի։ Մի խոսքով, իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր այսքանը, կոֆեներս խմեք։ Խմի, խմի։ Էլամ գնացիմ, լավ։ Այսօրվա համար այսքանն էի նախատեսել, այսօրվա վլոգը այսքանն էր։ Իսկ դուք չեք մոռանում տարածել իմ վիդեոն, լայքել, լայքել։ Սաղիդ առողջություն եմ ցանկանում, Աստված ձեզ հաջողություն բերի, առողջություն տա։ Կհանդիպենք հաջորդ վլոգներում։ Всё։ Ես վաղը գնում եմ Արտաշետ։ Դզեց։ Վաղը կամերայի դեմ չեմ երևա։ Լիլիթի հետ։ Քանի օր։ 10։ Լավ լուր, քանի օր։ 10 օր նույնիսկ մի օր չես ձգի ինձ։ Այսօր, սիրելի հետևորդներ ջան, շատ կարևոր հյուր ունեմ, հա։ Պետք է լիքը պատրաստություններ տեսնեմ։ Այստեղ խոզի միս եմ առել, ուզում եմ խոզի մսով տոլմա դնեմ։ Շատ բոլորը հարցնում են, բայց խոզի մսով տոլմա հնարավոր, ասեմ, որ շատ համով է։ Կարող եք փորձել իմ օրինակով, հաստատ չեք փոշմանի։ Հետո այստեղ լիքը գործեր ունեմ, ճիշտ է, շատ երկար է, բայց դե մասուր պետք է։ Հավաքեմ։ Չէ, հավաքեմ չէ։ Մասուր պետք է, մասուրի սոկ պետք է քամեմ։ Շատ են սիրում երեխաներս։ Չեն սիրում։ Չեն սիրում Մերին է երեխաներս։ սիրում։ Մերիս շատ է սիրում։ Էլ ինչ կա։ Ես մի օր սա, ասես մանրակրկիտորեն կնայեմ ինչեր ես խոսում։ Նայում ես էլի։ Չեմ նայում վիդեոները։ Ներկա ես։ Հողամասում բա։ Հողամասում։ Աշոտ էլ ջուր կապի, հա։ Ջուր անող։ Նույնիսկ ես գոռում մինչև ստե լսում է շենքեր։ Ջուր անող։ Ստե օրժի մա տուն դնել, սենց գիշերները գալ մնալ, լույսը քաշել։ Այ տղա, քիչ ծխի էլի։ Մտնում ենք սենյակը, արդեն հոտը մտել է պատերի մեջ։ Դու ոնց ես աշխատելու, ասում է։ Հա։ Արի խիստ թողիր կամերայի դիմաց գնացի։ Եկա, եկա, եկա։ Ինչ ես ուզում իմ շիվար կյանքից։ Հիմա ինչ ասեմ, նորից այդ տղան չի ծխեցիր։ Կյանքը դարան է, լիքը փորձություններով։ Գնում ենք հողամաս շատ, սիրելի հետևորդներ ջան, այս քանի օրը ես գնացել էի մամայիս տուն, հիմա չգիտեմ ինչ է կատարվում այնտեղ։ Տենաս, մե շատ են մեծացել բույսերը, այնտեղ պետք է լոլիկ քաղեմ, պամիդոր, թթու, ամեն ինչ սարքելու համար։ Գնանք և տեսնենք։ Անպայման հասնենք այնտեղ, մեր ավանդական ձևերով մի հատ սուրճ խմենք օջախի, նոր շարունակենք գործը, առանց դրա չի լինում։ Նայեք, սիրելի հետևորդներ ջան, ասեմ, որ շատ մաքուր ջուր է, մի հատ կեղտ, մի հատ, չգիտեմ, բան չկա մեջը, սա բնական սարերից եկող ջուր է։ Ստե ոչ թափոններ են թափում, ոչ մարդ է բնակվում վերևները, մի խոսքով շատ մաքուր է, մենք արխային խմում ենք դա։ Հետո։ Հետո ինչ ես ասում։ Հետո ինչ ես ասում։ Աշոտ օջախը վառի կոֆե դիր։ Հետ եմ ասում։ Ասում եմ Աշոտ օջախը վառի կոֆե դիր։ Չէ, չէ, չէ։ Դու օրը դու չես կարող կրակ վառես։ Դու օրը մի հատ կրակ ես վառում, մի ժամ տևում է։ Ինձ սա գործերից հետ ես գցում։ Թող ես գամ վառեմ։ Գնանք։ Էս մի պուճուր բանախի ես դրա ասում։ Իմ սիրելի հետևորդներ ջան, այսօր Աշոտից համար իրը շատ սիրելի եմ տեսնեմ սարքում, պատրաստում։ Ծիծակով, ինչ? Ծիծակ։ Ծիծակ։ Սխտորով։ Սխտորով ծիծակ, ես միշտ ամսից ավել է չեմ կարողանում ճարել, այսօր Եղիգնաձորից եմ ճարել, վերջապես կսարքեմ տղաս կուտի։ Իմ կյանքը գերել է։ Ամեն օր ասում, ամեն օր ասում։ Մի քորի։ Հետո պատրաստ եմ։ Դուք էլ եկեք նայեք, մի օր պետք է գա։ Շատ համով է։ Սա օրգանիկ է կարևորը։ Առանց քիմիա։ Вообще։ Դե հելնենք, հելնենք, գնանք քնենք։ Հետևորդներին ասում ենք բարի գիշեր։ Թող Աստված նրանց հաջողություն բերի, երջանկություն, դուք էլ չմոռանաք տարածել իմ վիդեոն, լայք եք անպայման, որպեսզի բաժանորդագրվեք, տարածեք, որպեսզի բաց չթողեք իմ հետագա վլոգները։ Հաջողություն։ Դե, ես էլ արդեն գնանք, հետ էլ կոֆեն, թե ինչի որոշեցիր, կրկնօրինակել, լավ էլ ստացվեց։ Ասա, ասա։ Լավ էլ ստացվեց։ Իմ համար դες պրոստը արի ընկա կրակը։ Մյուս անգամ դու ես վլոգը վարելու։ Իա։ Խոսելդ կբացվի, վլոգը կվարես։ Բայց Արտաշատ եմ գնում, բտնային վլոգներ չնկարենք։ Դու կլնես, կասես, սիրելի հետևորդներ, Դեմքդ կթողես տունը, դե։ Կասես, սիրելի հետևորդներ, բարի լույս, մամաս տունը չի, ես պետք է ուտելիք պատրաստեմ, որ սնվեմ։ Էդի 4-ից հետո։ Որ սնվեմ, թե չէ, պետք է գնամ դրսում սնվեմ, չէ՞։ Դրսում սնվեմ։ Փողոթում ես։ Հա։ Տունը մենակ եմ։ Ինչի՞։ Ես սիրում եմ։ Կարաս դաժե մի շաբաթով գնաս։ Հա, հա, հիմա լսենք, ասեն մաման չի սիրում։ Կարաս մի շաբաթով գնաս։ Ուր գնամ։ Ուր ուզում ես, Դուբայ։ Լիլիթին թողեմ գնամ Ռուսաստան։ Լիլիթին էլ հետ է տար որպես թարգմանչուհի։ Ես հասկանում եմ ռուսերեն։ Բայց կարող ես խոսալ Լիլիթի պես։ Լիլիթի պես։ Բա էլի չկա։ Բայց խոսում եմ։ Լավ ես անում։ Հեթա որ մոնտաժ անեմ, Այո։ Առավոտ հելնեմ, հեշտություն կանելու հեշտություն։ Առավոտը հելնում եմ, գնամ Արտաշատ։ Աչքերս բացեմ տունը չես։ Հելեմ մի րոպե։ Հա։ Բա այս երիտասարդին որպես ապրուստի միջոց այդ 2 օրվա համար ինչ ես թողում։ Կդիմես դահլիճի օգնությանը։ Այդ ո՞րն է։ Հայրիկիդ օգնությանը։